ya volvió Sanazón. Of course, you could be mine. Crawford, Harris, it's a mess. I'm on a Omega Harris, I'm what you want to be my. Ների խախտումով միան վաստակելու էր անընդհատ ինչ-որ տեղ այդ դից միա որ չվաստակեր նրան ինձ խլեցին գնակը շաունակում է վիմեկրո հենց Blackamore-ն է գնում առը մենք տեսնում ենք Blackamore-ի հաջող Երևանուն Նարեկ Ավետիքյանը խաղաց առաջ նշեց որ սպասում են եւս մեկ արտասահմանցի Վաստակել Միսակյանը, Ալլարյանը խլեց, ոտեց ու թույլ չտվեց, Ալլարյանին միավոր վաստակել Որձում էր մրցավարին համոզել, բլեք մուրը որ Կար խաղի կաներ Եպտարկում է վիմ առատ հանդիպան երկրորդ քարորդը Բողվում հակարակորդի կիսարապարակ, ինչ արդյունքով մայդ հակագրովը վերածվում է Սովորական դիրքային գրոհի դեռևս Արարատին չի խանգարում այն փաստը, որ նրանք ընդամենը 1 պայուստայինով են։ Վերջին անցկացրած հանդիպումը ամանորի հանգստից առաջ Blackmore եւ Իլ Blackmore մոտ տարածությունից հաջողված ներդում։ Blackmore-ի կողմից։ Ինչ 67-57 10 միավոր է տարբերությունը, շարնակում ես տարբերությունը պահել Արարատը, Սմիթ, իչինից 2 միավորի է գնում, վրիպում է Basketball.
հերթական երեք միավորանոց այս անգամ չեն թաղում, իմոտ չստացվեց, պայքարում եմա դեման Վայթի է, ծոր արդեն նրանք մրցում են Արմինիա ինտերնեշնալ ակադեմիա հետ, որոնք նույնպես մրցաշարային աղյուսակում բավական մեկ անգամ երեք միավորանոց փորձ է կատարել և հաջող չի ստուտ, այսպես 12 ռեբաունդ է կատարում, այս խաղի կրկնապատկերը սա առաջին քառորդի ժամանակ Գոր Աբրանյան 2 արդեն դիճակ չեն 5